Հրատվական թողարկումն է ազատության եթերում, բարի օր։ Շարունակվում է կառավարության նիստը, մեկնարկին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե վերջին օրերի քննարկումները ցույց են տվել, որ տնտեսական հեղափոխության բանաձևը հանրությունը ընկալել է։ Գործադիրն ընդունելու է ծրագրից բխող միջոցառումների ցանկ, բայց մինչև դա Նիկոլ Փաշինյանը տնտեսական հեղափոխությունը կյանքի կոչելու համար հանձնարարականներ տվեց։ Համոզված եմ, հետևել եք խորհրդարանական քննարկումներին, կառավարության ծրագրի, և տեղյակ եք, որ երբ ազգային ժողովը հավանություն տվեց կառավարության գործունեության հնգամյա ծրագրին, և քննարկման արդյունքներով կարող եմ արձանագրել, որ Հայաստանի հանրության քաղաքացիների կողմից ընկալված է տնտեսական հեղափոխության մեր բանաձևը, մեր կոնցեպտը։ Իհարկե, կառավարությունը դեռ պետք է ընդունի գործունեության ծրագրից բխող միջոցառումների ցանկը, բայց ես ուզում եմ տարանջատել կառավարության ծրագրից բխող միջոցառումների ցանկը տնտեսական հեղափոխությունը խթանող միջոցառումների ցանկից, և ես հիմա ուզում եմ բարձրաձայնել մի քանի ուղություններ, հանձնարարականներ, որոնց ուղությամբ մենք իրար հետ և առանձին նախարարություններ, պաշտոնյաններ պետք է աշխատեն։ Ես հիմա ցանկը կհրապարակեմ, ապա նաև որոշ մեկնաբանություններ կանեմ այդ գործընթացի կապակցությամբ։ Շարադրանքը պայմանական է, այսինքն ըստ առաջնահերթության չի հիշատակվում, բոլորն էլ առաջնահերթ են։ Առաջինը, վերանայել մինչև այժմ ներկայացված բոլոր ներդրումային առաջարկները, գույքագրել դրանցից յուրաքանչյուրի ընթացքը, բացահայտել դրանց իրականացման հետ կապված պրոբլեմները, կենտրոնացնել տեղեկատվությունը տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունում, կարգավորումների պարզեցման ճանապարհային քարտեզ կազմել, այդ թվում ջրի, գազի, էլեկտրաէներգիայի կանխատեսելի հասանելիության խնդիրը լուծելու նպատակով, արագացնել ներդրումային հայկական հիմնադրամի ստեղծման աշխատանքները, որը կիրականացնի ներդրումային ծրագրերի ուղեկցումը։ Հիմա բացվում է սեզոնային աշխատանքի ժամանակաշրջանը, մշակել մեխանիզմ, որ սեզոնային ժամանակավոր աշխատանքի ընդունվելու պարագայում քաղաքացին չզրկվի ընտանեկան կամ սոցիալական նպաստից, հաշվառել Հանրապետությունում առկա բոլոր թափուր աշխատատեղերը աշխատավարձերով, հասցեով, ընկերություններով, արագ բացահայտել բոլոր այն մարդկանց, ովքեր ամսական 100 000 դրամ և ավելի ամենամսյա վարկեր են սպասարկում և միևնույն ժամանակ օգտվում են ընտանեկան և սոցիալական նպաստների համակարգից, բանկային տոկոսադրույքների նվազեցման խնդիրը պահել օրակարգում և ռազմավարություն մշակել, միկրոբիզնեսը անասնապահությունը վարկավորելու գործում մեխանիզմներ մշակել։ Կառավարության նիստը դեռ շարունակվում է, ապա հաջորդելու են նախարարների ճեպազրույցները, քիչ անց գործադիրից նորից կունենանք ուղիղ միացում։ Տեսահաղորդը հղել Պաշտպանության նախկին նախարար մարտի 1-ի գործով մեղադրյալ Սեյրան Օհանյանը, հայտարարելով, թե իրեն առաջադրված մեղադրանքի հիմքում դրված 2008-ի մարտի 2-ի իր հայտնի հեռուստաելույթում սպառնալիք չկա։ Այն ժամանակ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցնող Սեյրան Օհանյանը հեռուստատեսությամբ դիմելով ժողովրդին զգուշացրել էր, որ անգամ փոքր խմբերով հավաքվել է կարժանանա բանակի հակազդեցությանը։ Սիրելի խոսքով պահպանված է կորեկտությունը, ավարտվում է շնորհակալությամբ։ Սպառնալիքը երբեք չի կարող ավարտվել շնորհակալությամբ։ Ինչպես կարող է օբյեկտիվ քննություն իրականացնող մարմինը անդրադառնալ ոչ թե բովանդակության, այլ կոնտեքստից վերցնի որևէ բառ կամ բառակապակցություն և ենթադրությունների վրա մեղսագրի չկատարված առարկներ։ Մարտի 2-ին եթեր տրված տեքստը, որ կարդացել եմ ես, նպատակ ուներ կանխարգելել հնարավոր սադրանքներ արդեն գործառույթ իրականացնող բանակի և ժողովրդի միջև։ Եթե որևէ մեկը սպառնալիք է տեսնում, բայց չէ որ անցել է 10 տարի, այդ ընթացքում այդ տեքստի մասով ես երբևիցե
որևէ իրավական գործընթացով չեմ անցել։ Ինձ փաստահավաք խումբը երբեք հարցեր չի տվել եւ տեքստի բովանդակությունից դժուժացներ չեն եղել։ Անթույլատրելի է իրավական գործընթացը վերածել, կներեք, եթե ժարգոնով ասեմ, ճակերտներով ասած, այսպես կեղտ բռնելու գործընթացի։ Դա պրիմիտիվ է եւ ինձ հիշեցնում է Աբու Հասանի, այսպես մաշրիկների հեքիաթը, երբ մեղադրվեցին ի վերջո մաշրիկները։ Ինձ համար զավեշտական են տեքստին վերագրվող մեղադրանքները, իսկ ինչ վերաբերում է ինձ, դեմքի որևէ արտահայտությամբ, ժեստիկուլյացիայով սպառնալիք չեմ արտահայտել։ Նորից եմ կրկնում, տեքստը կազմվել է համապատասխան մասնագետների կողմից, որի մեջ ներառված են եղել իրավաբաններ, բանասերներ, ցենզուրայի մասնագետ։ Այս դեպքում հարց իրավաբաններին. Այսպիսով, ով է մեղավորը։ Սեյրան Օհանյանն անդրադարձել է նաև այս գործով անցնող այլ մեղադրյալների, Ռոբերտ Քոչարյանին եւ մյուսներին, կարծիք հայտնել, թե իրավապահները անարդար են վարվում նրանց հետ։ Գեներալ Խաչատուրովի մասով, միթե ճիշտ է, խափանման միջոցը կալանում ընտրել է, երբ դեռևս կանխավարկածներ են եւ որևէ ապացույց չկա, եւ միթե ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը ավելի քիչ երաշխավոր է, քան այն 3-5 միլիոն գումարները եւ այս գործընթացների շրջանակներում բարձրացված աղմուկը։ Նաեւ նախկին պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանի նկատմամբ մեղադրանքի մասին չեմ հավատում, որ նա խուսափում է, այլ պարզապես վիրավորված է եւ չի հավատում ընթացող քրեադատավարական գործընթացին։ Կարծում եմ, որ բոլորի համար հասկանալի է, որ պատերազմով անցած այս պետությունը կերտած իսկական մարդիկ չեն կարող փախչել հայրենիքից։ Մենք ասում ենք, չէ, նա Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է։ Եթե Ռուսաստանի Դաշնության իրավական ոլորտի պահանջով պետք է այս գործը տեղափոխվի Ռուսաստանի Դաշնություն, այս հիմքերով, այս անհեթեթ փաստաթղթերն ենք մենք ուղարկելու, չէ՞ որ բոլոր երկրների եւ հանձինս յետ խորհրդային միության երկրների բանակներն էլ համարյա թե նույն կանոնադրությամբ են ղեկավարում։ Ես բացահայտ սխալ եմ համարում նաեւ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ վերաբերմունքը, նրան կալանավորված պահելը, մարդը, որը ինքնակամ մի քանի անգամ ներկայացել է քրեադատավորական այդ բոլոր գործողություններին, այդպիսի վերաբերմունքի արժանի չէ։ Այդպիսի մարդիկ երբևիցե չեն խուսափում պատասխանատվությունից։ Եվ միջազգային լրահոսից, Միացյալ Նահանգներում դեմոկրատներն ու հանրապետականները փողզիչմամբ հաստատել են ֆինանսական մի նախագիծ, որը հնարավորություն է տալիս բյուջետային միջոցներ տրամադրել կառավարության անխափան աշխատանքը ապահովելու համար, դադարեցնելու սառեցումը շատդաունը առանց Մեքսիկայի սահմանին պատ կառուցելու համար նախագահ Թրամփի կողմից պահանջվող գումարի տրամադրման։ Սպիտակ տունը հայտարարել է, որ Դոնալդ Թրամփը հավանության է տալու նախագիծը, միաժամանակ սակայն կգործի արտակարգ իրավիճակի ռեժիմը, ինչը հնարավորություն կտա այլ աղբյուրներից միջոցներ ստանալ պատի կառուցման համար։ Դեմոկրատները պնդել են, որ արտակարգ իրավիճակ հայտարարելու կարիք չկա, խոստանալով վիճարկել դա դատարանում։ Այժմ նորից հետևենք կառավարության նիստին, իսկ լրատվական թողարկմամբ կհանդիպենք ժամը 13-ին։